Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ռուստավելի Պողոտայում հավաքներն ավարտվեցին ուշ երեկոյան խորհրդարանի շենքի դիմաց հավաքվածները բողոքում էին հուլիսի 5-ի բռնությունները։ Իսկ Քաշվերթի եկեղեցու մոտակայքում Թբիլիսի Pride-ի հակառակորդներն էին։ Իրավիճակը մի քանի անգամ լարվել է։ Ոստիկանությունը տարածքից հեռացրել է տասնյակ մարդկանց, հակառակորդները մի քանի անգամ փորձել են ճեղքել իրավապահ մարմինների շղթան, տեղափոխվել խորհրդարանի շենքի դիմաց։ Ավելի ուշ ոստիկանության բանակցություններից հետո Թբիլիսի Pride-ի կոմունակիցները լքել են խորհրդարանի շրջակայքը, կոնտրակցիայի մասնակիցները երթով շարժվել են դեպի օրենսդիր մարմին և խորհրդարանի առջև բացել Եվրամիության դրոշը։ Երեկվա ցույցերն ընթացել են ձերբակալությունների ֆոնին, հատուկ ագրեսիվությամբ աչքի ընկնող ցուցարարներին իրավապահները դեպքի վայրից հեռացնում էին։ Ըստ ներքին գործերի նախարարության վարչական կարգով ձերբակալվել է 100 քաղաքացի, 68-ը ստորագրության հիման վրա ազատ է արձակվել, իսկ 32-ը շարունակում է մնալ նախնական կալանավայրում։ Սրա հետ մեկտեղ Palitra News օպերատորի նկատմամբ բռնության գործադրելու և նրա մասնագիտական գործունեության նապորինի միջամտելու մեղադրանքով բերման է ենթարկվել 32 ամյա տղամարդ, իսկ մեկ այլ անձել բերման է ենթարկվել պարետային ոստիկանության մեքենայի կողային ապակին վնասելու պատճառով։ Երեկ ցույցի ժամանակ բախումների արդյունքում վիրավորվել են ոստիկանության մի քանի աշխատակիցներ, նրանց մի մասին շտապ օգնության մեքենան դուրս է բերել դեպքի վայրից։ Ընդդիմությունը պատասխանատվությունը ստանձնում է կառավարությանը, պահանջում է ժամանակին սկսել հետաքննություն և պատժել հանցագործներին։ Հակառակորդներն ասում են, որ պետությունը չի կարողացել պաշտպանել քաղաքացիների իրավունքներն ու անվտանգությունը, իսկ ող թիմը դատապարտում է բռնությունը և հավելում, որ միջադեպը պետք է խստորեն պատժվի, մեղավորները կպատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Հայաստանում արձանագրվել է կորոնավարակով պայմանավորված 1392 նոր դեպք, այս մասին տեղեկատվությունը հրապարակվել է կառավարության stopcov.gi հատուկ կայքում։ Երկրում վերջին 24 ժամվա ընթացքում ապակինվել է 531 քաղաքացի, վերջին օր ու գիշերվա ընթացքում կորոնավարակից մահացել է 11 պացիենտ։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում կատարվել է 38136 թեստ, այստեղից 17650 հակագենի արագ թեստ, 20486 ՊՇՌ։ Երկրում կորոնավարակի բացահայտման դրականության ցուցանիշը օրականը 3.65 է, վերջին 14 օրվանը 3.17, վերջին 7 օրվանը 3.7-ական։ Վրաստանում ընդհանուր առմամբ փաստաթուղթ ված է նոր կորոնավարակի 372685 դեպք, այստեղից ապակինվել է 356780-ը, մահացել 5394-ը։ Տուրիստական սեզոնի ակտիվացման հետ աճել է կորոնացուցանիշի օրական մակարդակը, համաճարակաբանները բնակչությանը կոչ են անում պատվաստվել և հետևել ցուցումներին, ըստ նրանց ժամանակ պետք չէ կորցնել և անհրաժեշտ է պատվաստվել այն պատվաստանյութով, ինչը կա հիմա։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին։